Հալավերդու անկյուն գումարած 3 հեռուստաընկերության եթերում լուրերի մայիսի 8-ի թողարկումն է, ես Լուսինե Փարսադանյանն եմ, բարև ձեզ։ Այսօր Շուշիի ազատագրման օրն է, մի ժամանակ այսօրը բազմաթիվ տոնակատարություններ ու միջոցառումներ էին իրականացվում, ներկայացվում Շուշիի հարսանիք լեռներում օպերացիայի մանրամասները, մեծարում դրա կազմակերպիչներին, հիմա արդեն ամեն ինչ այլ է։ Այսօր մեր եթերում Շուշիի ազատագրման ու թշնամուն հանձնելու մանրամասների մասին է խոսել բաց քննարկում հաղորդաշարի բանախոս Սասուն Վարդումյանը։ Օպերացիան սկսվեց 1992 թվականի մայիսի 8-ի գիշերը ժամը 2:30-ին։ Օպերացիայի հրամանատարը լեգենդար Արկադի Տեր Թադևոսյաններ, կամանդոսը, եւ 4 ուղությունների 4 ճակատի հրամանատարներ նշանակվեցին՝ Սամվել Բաբայանը, Սերյան Օհանյանը, Արկադի Կարապետյանը եւ Վալերի Չիչյանը։ Այս Հայլյուն ռազմական օպերացիայի շնորհիվ մեզ հաջողվեց ազատագրել մեր հինավուրց Բերդակավակ Շուշին։ Հարցազրույցն ամբողջությամբ դիտեք լուրերի 20:30-ի թողարկումից հետո։ Հալավերդու համար 12 հիմնական դպրոցը մայիսյան տոներին նվիրված ամենամյա միջոցառում ունի, այս տարի այն անցկացվել է 9-րդ դասարանների մասնակցությամբ։ Իմ հետևից փայլով մարդ պատերազմենք գնում բարով գնացել, Բարդանի արյուն է ձեր մեջ իմացեք, որ կազմավորված հայոց բանակին, առաջին զինվոր է ձարով գնացեք, որ կազմավորված հայոց բանակին, առաջին զինվոր է։ Հալավերդու համար 12 հիմնական դպրոցում ամեն տարի անցկացվում է մայիսյան տոներին նվիրված ռազմամարզական մրցույթ միջոցառում։ Այս տարի միջոցառման ընդգրկված են դպրոցի 9-րդ Ա, Բ և Գ դասարանների աշակերտները։ Թիմերը կրում են հայրենիք ոսկե արծիվ ամառաս անունները։ Միջոցառման աշակերտները ներկայացրին 8 մարզաձև՝ շարային վարժություններ, կրակ, փամփուշների լիցքավորում եւ այլն։ Այս բոլորը լավագույն կերպով հաջողվեց իրականացնել ամառաս թիմին 9-րդ Գ դասարանին, հաղթանակ աշակերտներին ոգևորել է։ Եղել է զենքի քանդել հավաքում, եղել է կրակել հերվից, եղել է նաեւ պատրոնների քանդել հավաքում, շարայինը, որը ժյուրիների ասելով ամենալավը մենք ենք կատարել մեր ֆորմով, մեր երգելով, մեր ամեն ինչով։ Շատ ուրախ եմ, որ կազմակերպվել է նման միջոցառում, քանի որ մեզ սովորեցնում է բանակի կյանքին, և մենք փորձում ենք ավելի մոտ գտնվել։ Դու ավելի շատ լիքը բաներ կիմանաս, ինչ որ պետքա բանակով սովորես։ Դպրոցի զինղեկ Վահան Բոշյանը միջոցառումը շատ է կարևորում։ Ճիշտ է, աշակերտները դասերի ընթացքում լավ են յուրացնում նախնական զինվորական պատրաստություն առարկան, բայց այսպես նրանց մեջ մեծանում է նաև պատասխանատվությունը, թիմային մտածողությունը և այլն։ Ես այնքանով եմ ուրախ, որ մեր տղաները, թիղճիկները կարողանում են դիպուկ գրակել, վարություններ կատարել, ռազմամարզական ամեն հնարքները պատրաստի ոնց որ կադրել են, ու ես շատ դրանով ուրախանում եմ։ Աշակերտները կարծում են, հատկապես պատերազմող երկրում շատ կարևոր է ունենալ ռազմական գիտելիքներ ու լինել մարզված։ Մեր իրականության համար մանավանդ նախնական զինվորական պատասխանատվություն առարկան շատ կարևոր է, որովհետև պատերազմներ են լինում և ամեն մի ոք պետք է պատրաստ լինի սահման գնալու։ Ու այս միջոցառումում մեզ ավելի շատ տվեց համախմբվածություն, դասարանով բոլորս իրար հետ էինք, ավելի կազմակերպված։ Մասնակիցները միջոցառման ավարտին արժանացան գավաթների ու շնորհակալագրերի։ Ամարասի պես կանգուն չենք հանձնվի թշնամուն։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Շառնակում ենք թողարկումը, կարծես իրականությանը մոտ է վերջին ամիսների այն խոսակցությունը, թե Վալեքս խումբը պատրաստվում է ժամանակավոր օգտագործման նպատակով Ալավերդուն հանձնել Ճոպանուղին և Մետալուրգ մարզադաշտը, ըստ չճշտված տեղեկությունների 49 տարի ժամկետով։ Մարզադաշտի նորոգման և Ճոպանուղու վերակառուցման ֆինանսական միջոցները հատկացնելու են Հայաստանում գործող հիմնադրամներ։ Հիշեցնենք, որ Ալավերդու Ճոպանուղու աշխատանքը դադարեց 2016 թվականի մարտի 1-ին, արդեն դրան հաջորդեցին 2018-19 թվականների Վալեքս խմբի շուրջ ծավալված իրադարձությունները, ինչն անհնար դարձրեց Ճոպանուղու վերակառուցումը։ Անհրաժեշտ էր լինելու ամբողջապես նորացնել մեքենայական ու էլեկտրական սարքավորումները, քանի որ հնության պատճառով այլևս անհնար էր պահեստամասեր հայթայթելը։ Ճոպանուղին Ալավերդու խորհրդանիշերից մեկն է, նրա վերագործարկումը կարևոր նշանակություն ունի։
կունենա։ Սակայն դերևս պարզ չէ ճոպանուղին արդյոք կունենա նախկին արժեքը և կծառայի ալավերցիներին որպես փոխադրամիջոց, թե այն ավելի շատ լինելու է զբոսաշրջային պրոդուկտ։ Ալավերդիում ծառերի խորը էտը շատ ալավերցիների համար վրթովմունքի առիթ է դարձել։ Սա ծառերի հատում, թե երիտասարդեցում է համարվում։ Մանանա Վարոսյանի տեսանյութն այս մասին։ Կարուն նավետող ալավերդու ծառերը վերջին մեկ ամսում ենթարկվել են խորը էտի։ Էտի մեթոդը, որը պատահի և ինչպես պատահի սկզբունքով, նույն կերպ է նետվել թե լորենին, թե ակացյան, թե բարդին և թե հացենին։ Ծառերի հանդեպ նման վերաբերմունքն ու քաղաքի մերկ անշուք դարձած փողոցների տեսքը ալավերդիներից շատերին վրդովեցրել է։ Էս ճալի ծառն էր նա, ճալի, կտրել են։ Մտիկ եմ անում, ապսել է գալի, որ կտրել են ինչ անես։ Մաքրել է, ճիշտ է, բայց ստախրուց կտրել է սխալա։ Ինչ ասեմ, աղջիկ ջան, դե ոնց կարում են, ենց էլ անում են։ Մի քիչ ճղները կթողեին, բայց լրի պոկել են, քոտուկնին են թողել։ Ծառը հատելու սողա տեղ եկալ են տակից կտրեն, էլի թող հատեն, որ վերևը հոսանքի չխանգարի։ Բոլորս էլ դժգոհ ենք, ինչքան ստեմ վարորդներ կան, մարդիկ կան, բոլոր ասում են, ես ինչ են արել։ Ինչ է կաչի, չի կարա աչի, դա կաչի կարող, եթե աչել, որն աչեց, մի 15 տարի հետո կարող է միջի ծառի նմանալի։ Գլխատած ծառեր, ծառերի հատ, որը որևէ կապ չունի վերջինիս խնամքի հետ, թե այն իսկապես խանգարում էր քաղաքի արտաքին տեսքին, առաջացնում կոմունիկացիոն խնդիրներ, վտանգ բնակչության համար, եւ ի վերջո կատարված խորը ետը իրականում կոչվում է երիտասարդացում, պարզաբանում է համայնքապետարանի գյուղատնտեսության և բնապահպանության բաժնի պետը։ Կատարվել է ճյուղերի կտրման, մաքրման աշխատանքներ, որպեսզի չխանգարի Ալավերդի համայնքի կոմունիկացիաներին, փողոցային լուսավորությունների մալուխների մեծ մասը նախկինում անցկացված լարեր են, որոնք որ անպաշտպան լարեր են, սենց ասած բաց կաբելներ։ Այս խոնավ եղանակներին ուրեմն ինքը հնարավոր է կարճ միացման պատճառ դառնա, հրդեհի պատճառ դառնա ու ասենք ավելի լուրջ խնդիրների պատճառ դառնա։ Վտանգավոր ծառերը ալավերցիների բնորոշման բարդիներն են, որ արդեն երկար տարիներ բազմաթիվ անհարմարություններ են պատճառում նրանց, բայց լորենին ինքնին վտանգավոր ծառ չի համարվում, հակառակը բոլոր ծառատեսակներից ամենակենսատուն մեղվատուն է, բայց միևնույն է արժանացել է նույն ճակատագրին, ընդ որում նաև այն տարածքներում, որտեղ ոչ երթևեկությանը, ոչ կոմունիկացիաներին և ոչ էլ մարդկային կյանքերի համար կարող է վտանգ հանդիսանալ, ասում են բնակիչները։ Լորենինեն էլ որ սանկտերն են, որ ծառնոքը տեն են կտրում, որ բարքի մի կետը ժողովրդից փրկնեն։ Տրամաբանություն մենակ են, որ պետ են անում ծախում, ուրիշ ինչ տրամաբանություն, հետո կարող են այս ծառերն ուզում են փչացնեմ, որ բերեն տեղը ուրիշ ծառ դնեն, որ բերեն լավը կլինի փողը։ Ավելի լավա չկտրեն լորենին, քանի որ ծաղիկները նրա շատ օգտակար է։ Կամ ըստի կամ Երևան բավարշե հսկայական ծառը կտրեն հիվանդա։ Նոր հիվանդաց են սախեն ծերաստիան։ Հատաց այն է, ոչ որ գլխատաց ծառը լիներ։ Բնապահպանության բաժնի պատասխանատուն վստահորեն նշում է, քաղաքում ոչ մի ծառ այդ թվում լորենիները չեն հատվել, էտվել են նպատակը հետագայում ավելի առողջ և երիտասարդ ծառատեսակներ ունենալ։ Չեն հատվել, նեղություն էտվել են ու էտվել են նույն սկզբունքով երիտասարդացնելու կյանքը երկարացնելու սկզբունքով։ Բնակիչների մի մասն էլ ենթադրում է, որ ընդհանրական մոտեցումը բոլոր ծառատեսակներին կապված է քաղաքի արտաքին տեսքի հետ և միայն ու միայն հետապնդում է էսթետիկ նպատակներ։ Դե նույն ձևի պետք անեն, որ մի քիչ գեղեցիկ կլինի ինձ թվում։ Մի հավասար տեսք են տվել, որ հետո դուրս գա, երևի սիրուն արդեն ինձ թվում է տեսքը կբերեն։ Բայց այնուամենայնիվ, եթե խորետ պետք է, ապա ինչու չեն ծառերը շախմատաձևետվել, կամ ինչու են ամբողջ փողոցը ծայրից ծայրետել և ամբողջովին կանաչ զանգվածից զրկել ու սպանել ծառերը։ Հնարավոր է, որ ճյուղեր կաճեն, այդ ճյուղերը շատ ծաղկ են, բայց ծառը, որ շատ ծաղիկ ունի, չի նշանակում, որ առողջ է։ Ծառը հասկանում է, որ ինքը մեռնելու է և որքան էներգիա ունի, լցնում է իր ծաղիկների մեջ, որ գոնե կարողանա սերմերը տարածել մինչև իր չորանալը, հավելում են իմ զրուցակիցները։ Ի դեպ, այս խնդիրը կա հանրապետության բոլոր քաղաքներում և Երևանում և տասնամյակներ շարունակ։ Խնդրի կարգավորումը մի ուղի ունի։ Էկոնոմիկայի նախարարության գյուղատնտեսական համապատասխան վարչությունը, եթե դեռ մեր երկրում մնացել են գյուղատնտեսներ, պիտի մշակի անհրաժեշտ ինստրուկցիաներ և վերապատրաստման կամ փորձի փոխանակման դասընթացներ կազմակերպի համայնքների համապատասխան ստորաբաժանումների աշխատողների համար, իսկ քանի դեռ այդպես չէ, կոմունալ տնտեսություններից յուրաքանչյուրը ծառի հետ վերաբերվում է իր իմացածի և կարեցածի չափով, մանավանդ որ շների նման այս ծառերի պաշտպանությունը դրսի կազմակերպությունների կողմից չի հովանավորվում, պաշտպաններ չկան, ասել է Անտերեն, որբ, իսկ թե որբի գլխի հետ ինչպես են վարվում, առածը բոլորիս է հայտնի։
Manana Varosyan, David Tamazyan, Gevor Kochinyan, Lurer Angyun gumarats 3 հեռուստաընկերություն. Շարունակում ենք թողարկումը. Տավուշի մարզի Բերքաբեր գյուղը հակառակորդի դիտքերից 500-ից 700 մետր է հեռու, բայց դա չի խանգարում գյուղացիներին ապրել այստեղ ու զբաղվել գյուղատնտեսական աշխատանքներով. Բերքաբերցիները մի մտահոգություն ունեն. Միայն գյուղի երիտասարդները չեն ամուսնանում, երեխաներ չեն ծնվում. Այս խնդիրների մասին գյուղացիները կիսվել են իմ գործընկեր Մերի Կոլոլյանի հետ. Ուրեմն տես, տունտանելու 40-ատ աղջիկա պետք է, 20 տարեկանից մինչև 40 տարեկան, ընտիր տղեկ, ամեն ինչով, զարգացած, համասարան ավարտած, ամեքի տակին ավտոկա, գործեր ունեն, բիզնեսներ ունեն, չեն կարամ ամուսնանալ, աղջիկ չեն չարամ։ Գործը շտապ է, հապաղելը վտանգավոր, ասում ու հարսնացու են փնտրում։ Երևանից էլ, Իջևանից էլ հարսներ եկել են, գյուղը վկա, աչքի լույսի պես են պահում։ Ընտիր ենք պահում։ Այն ձևի որ, եթե հանգարց դուք այդ միջնորդը ծառայեք, հեչ դիրխոր չեք մնա։ Հարսնացուների դեֆիցիտը Տավուշի սահմանամերձ Բերքաբերում է, կարևորը շնորքով նամուսով, դիպլոմի արկայությունը պարտադիր չէ։ Հմիկվա դիպլոմի ինչ է այ մարդ, $500 չի դիպլոմը հմիկ, ինչ է դիպլոմ եղաց է։ Դու զգացիք չէ, որ ժամանակին դիպլոմը աղջկերած մարբա, հիմի այդ քաներ չեն հետաքրում, որտեղ տեսա, որ դիպլոմը հեջ բանա։ Հարցերի հարցի պատասխանն իրենք, ջահելներն էլ չունեն։ Ժամանակը կգա կամ ուսնանանք, ես չեմ ասում, իրանք են ասում, հիմարունը չեմ ասում, թե չէ դու։ Երևի մեկին դիմում եմ, պահանջ են ներկայացնում, ես չեմ կարող ասեմ, մեր ժամանակ պահանջ չէր, բան չէ, կացնենք ամուսնացել բրձել, այդ ցայս բրձել ենք։ Գյուղի ու ազապների գովազդով Բերքաբերի տարիքավորներն են զբաղվում, ինչպես ասում են, մի կրակոցով երկուն ապաստակ սպանում, և ջահելներին են խոպանից պոկում, և գյուղը ծաղկացնում, մի խոսքով սպասում են։ Թող գա, սպասում են, լավերին, լավերին, փոքր գյուղը 40 հոգի, 25-ից մինչև 40 տարեկան չամուսնացած, նստել են թախտին, սպասում են բախտին։ Դե դուք պետք ասեք, դուք եք լրագրողը, դուք պետք անդյան ռեկլամանեք, ասեք գյուղը գովազդեք, որ ասենք լավ գյուղա, լավ տղեք ունենք, հոյակապ ընտանիքներով։ Բերքաբերի սրտում այս տաղավարում ոչ միայն ջահելների, այլ գյուղի ապագան է քննարկվում։ Բերքաբերի փողոցներն ասֆալտապատ են, կոկիկ ցանկապատերով, պտղաբեր հողով, տաք եղանակով ու մարդկանցով։ Այստեղ այն ձևի չէ, որ աղջիկը բանտարկված է, ծովափ են գնում, Եգիպտոս են գնում, մեր ընտանիքը գնում են, շփվում են, հարսանիքներ են գնում, Փարավոն, բան, Երևաններում, ընդհանրապես բույսը կենթանական աշխարհը ոնց է, ծնվում է, մեծանում, սերուն տալի և մահանում, չէ։ Հիմի մերոնք ծնվել են, մեծացել են, արդեն համարյա մեծանում են, բայց սերուն չկա, այսինքն նրանք հիմի բանը չկա, էլի, շղթան անջատվում է։ Գյուղի ջահել տղաներին չեն մեղադրում, ժամանակներն են բարդ։ Առաջ ոնց էին ամուսնանում։ Դպրոցը սիրահարվում էին, ընտրում էին, հետո ուսումնական հաստատություններ, հետո կար երկսեր հիմնարկներ, որ աղջիկ տղա հանդիպում են, հիմի որտեղ հանդիպի, հիմի այս տղեն գնա Իջևան, մի աղջիկ, ասի աղջիկ ջան, հա, գիտես անունդ ինչ եկել եմ, չես ուզեմ, ինչ որ մեկը պետքա ցույց տա, մատնա ցույց տանի, խորուրդ տա, չէ, ոնց ուզում են ամուսնանան, կարևոր ընտանիք կազմեն, ծնունդը լինի։ Դե ծնունդ պետք է լինի, ես մտածում եմ։ Հետո հմիկվա աղջիկը այն ժամանակ բախ կար, ամաչել կա, հիմա շուտ բաժանվում են, բաժանվել են, քան հեշտացելա որ նորից ամուսնանալ, նորից բաժանվել։ Բերքաբերը հայ-ադրբեջանական շփման գծի անմիջական հարևանությամբ է։ 90-ականներին գիշեր-ցերեկ ռմբակոծվող գյուղում բարեբախտաբար վաղուց արդեն խաղաղ է։ Ամեն մի ռոպեն մեր գյուղը մի արկ ընկել է, մենք փամփուշները չենք հաշվում։ Դե հիմի հարաբերական թուրքը, լիչն արանքը, լիչեն կողմ, նրանք են, ես կողմը մենք ենք։ Թուրքի լավը որնա, թուրքի լավը չի լինում։ Հարաբերական անդորը թույլ է տալիս սահմանապահ Բերքաբերցուն զբաղվել այգի գործությամբ, ցավոք փոքր տարածքում։ Առավոտ լուսանում է գյուղացը գործը որնա, լուսանում հայ հողի հետ է, կեսորին թեթևակի զբաղվում է գալի Հայաստանը, մի քիչ ստրեսից զրկվեմ, նոյ ծիրիկոնը կինեմ հողի հետ աշխատամ, գյուղացը գործն է տա։
տված։ Բերքաբերի շուրջ 900 հեկտար խաղողի ու պտղատու այգիներ գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Բոլորն էլ իրանց գյուղը սիրում են ու պահում են։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Այլ թեմաների մասին, հայ փորձագետների կարծիքով երկար տարիների ընթացքում առաջին անգամ Իրանը միջազգային հարթակներում հաջողություններ է գրանցում։ Հարևան և բարեկամ երկրի հզորանալը բխում է նաև հայ ժողովրդի ազգային շահերից։ 5-րդ ալիքի տեսանյութն այս մասին։ Այս շաբաթ Հարևան Իրանը Սիրիայի մայրաքաղաքում տոնեց իր հաղթանակը Իսրայելի, Թուրքիայի ու Արևմտյան կոալիցիոն ուժերի նկատմամբ։ Փորձագետները այսպես գնահատում են Իրանի նախագահի այցը Դամասկոս։ 12 տարի առաջ Սիրիայում սկսված պատերազմի ամբողջ ընթացքում իրանական իշխանությունը կանգնել է նախագահ Ասադի կողքին այն համոզմամբ, որ եթե ընկնի Սիրիան, ապա հաջորդը լինելու է Իրանը։ Պատմական այս էր եւ շատ սիմվոլական էր։ Պատմական խորհրդանշական են իրանցի փորձագետները անվանում Էբրահիմ Ռայիսիի այցը Սիրիա։ 13 տարի Իրանի նախագահը ոտք չէր դրել Դամասկոս։ Այս այցով Իրանը տոնում է Սիրիայում իր հակա-իսրայելական ու հակա-թուրքական 13-ամյա օպերացիայի հաղթանակը։ Իրանը ցույց է տալիս, որ հաղթող է դուրս եկել այդ պատերազմին։ Էրդողանը ասում էր, ես կգնամ Օմավի մասկետում նամազ կգարթամ։ Այսօր մենք տեսնում ենք, որ բարոն Ռեիսի Օմավի մասկետում նամազ կարդաց։ Եթե Սիրիայի թշնամիներին հաջողվեր տապալել Ասադի ռեժիմը, թուրք-իսրայելական ռազմական կոալիցիայի հաջորդ նշանակետը Իրանն էր դառնալու։ Այդ էր պատճառը, որ սիրիական պատերազմի հենց սկզբում Թեհրանը կանգնեց բարեկամ Դամասկոսի կողքին, ռազմական բազաներ կառուցեց Սիրիայի արևմուտքում, Թուրքիայի հետ սահմանակից Լաթաքիա քաղաքում։ Բարի գալուստ, պարոն նախագահ։ Ուրախ եմ ողջունելու ձեզ Սիրիայում։ Ասադը հիշեցրել է Ռայիսին, թե ինչպես է Դամասկոսը 8 տարի շարունակ աջակցել Թեհրանին, երբ 1980-ին Իրաքը հարձակվել էր Իրանի վրա։ Թեհրանը նույն կերպ պատասխանեց Դամասկոսին։ Տնտեսական ու քաղաքական օգնությունից առավել արժեքավոր էր զգալ Իրանի հոգևոր աջակցությունը, նշել է Ասադը։ Մենք եւ դուք երբեք քաղաքական ավանտյուրայի մեջ չմտանք։ Մենք թույլ չտվեցինք օտարներին տնորինել մեր երկրների ու ժողովուրդների ճակատագիրը։ Մենք հիմնվեցինք նրա վրա, որ ճշմարտությունը ի վերջո կհաղթի, եւ մենք հաղթեցինք։ Շատ շուտով Սիրիան հնարավոր է վերականգնի նաև տարածքային ամբողջականությունը։ Ռայիսիի այցից առաջ Մոսկվայում Ռուսաստանի, Թուրքիայի, Սիրիայի և Իրանի պաշտպանության նախարարները այդ հարցն են քննարկել։ Սիրիայի կողմից հնչել է այդ հարցին, որ բոլոր թուրքական ուժերը պիտի դուրս գան, տարածքային ամբողջականությունը պիտի Թուրքիայը ճանաչի։ Թուրքական զորքերի դուրսբերումով չեն բավարարվելու Իրանն ու Սիրիան։ Թեհրանը մտադիր է Սիրիայում թուրքական ապրանքները փոխարինել սեփականով։ Քաղաքական ու ռազմական հաղթանակից հետո Ասադն ու Ռայիսին տնտեսական համաձայնագիր ու փոխմբռնման հուշագիր են ստորագրել։ Ասադը վստահ է, որ դրանից հետո Իրանի և Սիրիայի նկատմամբ արևմտյան պատժամիջոցները աստիճանաբար կկորցնեն իրենց ազդեցությունը։ Միայն երկկողմանի հարաբերություն չեն տնտեսական, դա մեծ ծրագիր է այդ արևմուտքից միացնել արևելքին։ Արևելք, արևմուտք, տարանցիկ, միջանցքը, չինական ծովը միջերկրականին է կապելու։ Մերձավոր արևելքում այն անցնելու է Իրանով, Իրաքով, Սիրիայով, տնտեսական ու ներդրումային հնարավորություններ ստեղծելով այդ երկրների համար։ Հանուն տնտեսական կապերի Իրան ու Սաուդյան Արաբիան Չինաստանի միջնորդությամբ քաղաքական տարաձայնությունները մի կողմ դրեցին։ Հերթը Եգիպտոսինն է։ Միջինասիայից մինչև Անդերկովկաս, մինչև մերձավոր արևելքից շատ հիմա գնում է մերսակցություն կոլիդորների համար, էներգետիկ կոլիդորների համար, տրանսպորտային բեռնապատրման կոլիդորների համար։ Էներգետիկ ու տրանսպորտային միջանցքների նկատմամբ վերահսկողություն ունենալու համար մրցակցությունը հոգու տարածաշրջանի լուծելու համար ջանք չի խնայում անգամ Իրաքը։ Այդ երկիրը, որ 40 տարի առաջ հակամարտում էր Իրանի հետ, այսօր օգնում է, որ հարթվեն Իրան-Եգիպտոս հարաբերությունները։ Սա ըստ Փույա Հոսեյնի Թեհրանի հերթական հաղթանակն է։ Դա ցույց է տալիս, Իրանը կարողացավ տարածաշրջանում անվտանգությունի հարցերը Իրան լուծի։
Հոգուտ Թեհրանի ևս մեկ հաղթանակ կգրանցվի, եթե Չինաստանից Եվրոպա մեծ միջանցքի հարավային Կովկասի հատվածը անցնի ոչ թե թուրք-ադրբեջանական տանդեմի գծած, այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքով, այլ հայ-իրանա-հնդկական ծրագրով նախատեսված Պարսից ծոծ Սև ծով միջանցքի կայացմամբ։ Ինչ քայլեր են ձեռնարկվում այլ երկրների, մասնարարապես Հնդկաստանին այս ծրագրում ներգրավելու ուղղությամբ։ Դրա շուրջ բանակցում են Թեհրանը, Նյու Դելին ու Երևանը։ Իրան, Հայաստան, Հնդկաստանը ավելի շուտ ուզում են Պարսից ծոծ Սև ծով ծրագիրը, միջանցքի ծրագիրը իրականացնել։ Փորձագետը նկատում է, մերձավոր արևելքում Իրանի գրանցած հաջողությունները ազդակ պետք է լինեն Կովկասյան տարածաշրջանի երկրների համար, որ պատժամիջոցների մեջ գտնվող Թեհրանը կարողանում է անվտանգային խնդիրները հոգուտ իրեն լուծել։ Թերեզա Կադաևչյան, Հասմիկ Սերոփյան, Աշոտ Մնոյան և Արմեն Ապրեսյան, Հայլուշ։ Անդրադառնանք Արցախյան իրադարձություններին, անգամ արդեն շատերին անհարմարություններ պատճառող երկարատև տեղումները չեն կարող անհրաժեշտ քանակի ջուր ապահովել Սարսանգի բաց թողնվածը լրացնելու համար։ Ջրամբարում ջրի մակարդակը մոտենում է կրիտիկական մակարդակին։ Էներգետիկ ճգնաժամի հետ դա նաև ակնհայտ ու մասշտաբային էկոլոգիական ճգնաժամ է նշանակում ոչ միայն Արցախի, այլև Ադրբեջանի զգալի տարածքների համար։ Այս մասին Facebook-յան էջում գրառում է կատարել Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը, հիշեցնելով, որ Բաքուն համակարգված և փուլ առ փուլ ինքն է հասունացրել այդ ճգնաժամը։ Արցախի պետական նախարարը Facebook-յան գրառմամբ հիշեցնում է, որ հունվարի 9-ից ի վեր Ադրբեջանը միջանցքի փակման հետ խափանում է նաև միակ բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծով Հայաստանից Արցախ էլեկտրամատակարարումը, իրականացնելով էներգետիկ, տնտեսական և բնապահպանական ահաբեկչություն, հավելյալ դժվարություններ ու տառապանքներ պատճառելով Արցախի ժողովրդին։ Հունվարի 9-ից առայսօր Արցախ էլեկտրաէներգիայի պահանջարկը բավարարում է բացառապես ներքին ռեսուրսների հաշվին, իսկ Հայաստանից Արցախ գազամատակարարումը խաթարելու հետևանքով առավել աճել էր էլեկտրաէներգիայի պահանջարկը։ Նման պայմաններում Արցախի Հանրապետությունը ստիպված է կիրառել միայն էլեկտրաէներգիայի արտադրության ներքին ենթակառուցվածքը, բաղկացած 6 հիդրոէլեկտրակայանից, որոնցից միայն Սարսանգի ջրամբարի հիդրոէլեկտրակայանին բաժին է ընկնում ընդհանուր հզորության շուրջ 70%-ը, քանի որ նախքան Ադրբեջանի կողմից էլեկտրամատակարարման խափանումը Արցախի ներքին արտադրանքը բավարարում էր պահանջարկի շուրջ 30%-ը, ապա հունվարի 9-ից բնակչության նվազագույն էներգետիկ պահանջարկը բավարարելու նպատակով Արցախի կառավարությունը ստիպված է եղել կիրառել մի շարք լրացուցիչ միջոցներ, ներառյալ բոլոր հիմնական տնտեսական ձեռնարկությունների գործնեության դադարեցում, էլեկտրաէներգիայի ամենօրյա հովարային անջատումներ, գործող բոլոր հեքերի առավելագույն հզորությամբ շահագործում և այլն։ Էլեկտրաէներգիայի լրացուցիչ քանակի արտադրությունը հնարավոր է եղել միայն Սարսանգից լրացուցիչ ջուր բաց թողնելու շնորհիվ, և դա տևել է ոչ թե օրեր, այլ շաբաթներ ու ամիսներ։ Արդյունքում ի հայտ են եկել ոչ միայն մի շարք հումանիտար և կենցաղային դժվարություններ, այլև լուրջ բնապահպանական խնդիրներ կապված Սարսանգի ջրամբարի պաշարների սրընթաց սպառման հետ։ Անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ այս տարվա հունվարի 9-ից առ այսօր էլեկտրաէներգիայի նվազագույն ծավալի արտադրություն ապահովելու նպատակով Սարսանգի ջրամբարից բաց է թողնվել գրեթե 3 անգամ ավելի շատ ջուր, իսկ ջրի մուտքը եղել է շուրջ 2 անգամ ավելի քիչ, պայմանավորված ընթացիկ տարվա կլիմայի չորությամբ։ Այժմ Սարսանգի ջրային պաշարները հասել են կրիտիկական սահմանին, մոտ 88 միլիոն խորանարդ մետր, ընդհանուր ջրատարողության շուրջ 15%-ը, մոտենալով մեռյալ չօգտագործելի ծավալին, շուրջ 70 միլիոն խորանարդ մետր։ Այս իրավիճակը ոչ միայն ռիսկի տակ է դնում Արցախի բնակչության էլեկտրամատակարարման հեռանկարը և խորացնում մարդկանց տառապանքները, այլև արդեն հանգեցրել է շրջակա միջավայրի վրա բացասական մեծ ազդեցության, այդ թվում աղբյուրների չորացման, միկրոկլիմայի վատթարացման, բուսական և կենդանական տեսակների անկման և այլն, հիշեցնում է Գուրգեն Ներսիսյանը։ Ընդգծում է, Սարսանգի ջուրը ոռոգման նպատակով գրեթե առանց բացառության օգտագործում է հենց Ադրբեջանը, ոռոգելով մոտ 100,000 հեկտար տարածք։ Միտումնավորու հանցավոր կերպով խափանելով Հայաստանի Հանրապետությունից Արցախ էլեկտրամատակարարումը, արհեստական էներգետիկ ճգնաժամ հրահրելով և ստիպելով Արցախյան կողմին ակտիվորեն օգտագործել Սարսանգի խիստ սահմանափակ ջրային պաշարները, Ադրբեջանն ըստ էության Արցախի ժողովրդին էներգետիկ, տնտեսական և բնապահպանական ահաբեկչության ենթարկելուց բացի զրկում է նաև սեփական ժողովրդին ամառվա շոգ ամիսներին Սարսանգի ջրամբարից բավարար ոռոգման ջուր ստանալու հնարավորությունից։
Ստեփանակերտում մտավախություն ունեն, որ Բաքուն միտումնավոր է նման իրավիճակ ստեղծել Արցախի դեմ նոր սադրանքների համար հող նախապատրաստելով։ Արցախից եւս մեկ անգամ միջազգային հանրության ուշադրությունն են հրավիրում Ադրբեջանի կողմից Արցախի դեմ արդեն իրականացված անցագործություններին ու նաեւ ուրվագծվող նոր սադրանքների հեռանկարին։ Կանգնած լինելով Սարսանգի ջրային պաշարների եւ Արցախի էներգաարտադրության ներքին հնարավորությունների սպառման եւ հումանիտար աղետի մոտալուտ վտանգի առջեւ եւս մեկ անգամ կոչ են քանում ողջ միջազգային հանրությանը համապատասխան միջազգային կառույցներին, երկրների կառավարություններին եւ Արցախի ժողովրդի իրավունքներով ու անվտանգությամբ իսկապես մտահոգ բոլոր անձանց չանտեսել էներգետիկ, հումանիտար, բնապահպանական եւ տնտեսական այս աղետալի իրավիճակը եւ անհապաղ քայլեր ձեռնարկել ստիպելու Ադրբեջանի հրաժարվել նման միջնադարյան ահաբեկչական ու դաժան պահվածքից թե մարդկանց և թե շրջակա միջավայրի նկատմամբ։ Արցախի շրջափակումն ստիպում է արցախցիներին լինել ավելի հնարամիտ եւ փորձել նվազ ռեսուրսներն օգտագործել գոնե ինչ-ինչ խնդիրներ հաղթահարելու համար։ Արցախի մեր գործընկերների անդրադարձը։ Արցախը մայր Հայաստանին կապող միակ ճանապարհի փակման հետևանքով արցախցիները հայտնվել են շրջափակման մեջ։ Ներմուծվող մի շարք ապրանքատեսակների բացակայությունն Արցախում շատերին մղեց տեղական արտադրության մասին մտածել։ Մարինե Հովագիմյանը նրանցից մեկն է, ընկերուհու հետ սկսեց զբաղվել պաղպաղակի արտադրությամբ։ Այսօր սա եզակի հնարավորություն է Արցախի ոչ միայն երիտասարդների, այլև Արցախի բնակիչների համար, որպեսզի ստեղծենք մեր տեղական արտադրանքը ու արդեն իրացնենք։ Մարինեն խոստովանում է, առաջին փորձերը հեռու էին ցանկալի արդյունքից, բայց չընկճվեցին եւ շարունակեցին պաղպաղակի պատրաստման աշխատանքները։ Հիմա հիմնական օգտագործում ենք սերտիֆիկացված պրոդուկտներ, համային առումով բնականաբար շուկայականից տարբերվում է, քանի որ մենք, ես ինչպես իմ խոսքում նշեցի, մենք իմպրովիզներ ենք արել ու հիմնական հումքը չի համապատասխանում շուկայում առկա պաղպաղակների հումքի հետ։ Արտադրության սերտիֆիկացման փուլն ավարտելուց հետո պաղպաղակները շուկա կհանվեն։ Պատրաստում են 150 գրամից մինչև 1 կիլոգրամ քաշով պաղպաղակներ։ Այս պահին ունենք 12 տեսակի պաղպաղակ, բայց առաջիկայում նախատեսում ենք, որ պետք է նաև մրգայինների շարքը համալրենք։ Խոսելով շրջափակման հետևանքով առաջացած դժվարությունների մասին, Մարինեն առանձնացնում է արտադրության համար պահանջվող նյութերի քչությունը եւ սղությունը։ Հումքի ձեռքբերումը դա առայսօր մնում է ամենագլխավոր դժվարությունը։ Հաջորդ կարևոր խնդիրը էլեկտրաէներգիայի հովհարային անջատումներն են։ Հիմնականում խանգարում են այն հարցով, որ պատրաստի պաղպաղակները պետք է 6-ից 8 ժամ մնան սառնարանում, եւ քանի որ 3 ժամը մեկ անջատում են, բնական է այդ 3 ժամվա ընթացքում ինչքան որ հասցրել էր սառել, նորից 1 ժամվա ընթացքում հալում է, բայց գիշերն ենք հիմնականում աշխատում ենք երեկոյան ժամերին պատրաստել, որպեսզի մինչև առավոտյան արդեն պատրաստ լինի։ Սկսնակ ձեռնարեցը հորդորում է բոլորին ուժերը փորձել իրենց նախընտրած ոլորտներում։ Ասում է, շրջափակման օրերին տեղում կկազմակերպեն սպառումը, իսկ ապա շրջափակումից հետո կփորձեն նաև դրսում ներկայացնել իրենց արտադրանքը։ Վեհանուշ Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։ Այսքանով ավարտում ենք նաև օրվա լրահոսը, ցտեսություն։